Դասավանդում եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում, ուսած լեզվի-անգլիոնում, բանասիրական գիտություններ ներկայացնել։ Ես թվում է, որ ես պետք է գիտությամբ բոլորը ներկայացնեմ, որովհետև ես մինչ այսօր և հետ այսօր շարունակելու եմ աշխատել և դասավանդել, որտեղ իմ մասնագիտությունը դա է, սահմանակի աշխատանք է, որ ինձ վստահել են, դարձել եմ ժողովրդի ընտրյալը, արտավոր եմ կատարել ու աշխատանք այս տված 5 տարիների ընթացքում, ուզում եմ, որ սկիզբը լինի խոստումնանից, ուզում եմ, որ ընթացքը լինի արդար, նամից, եթե հետո ինչ-որ մի օր էլ կգակամներ են ժողովրդի առաջ, պարշականներ։ Շատ լավ, դուք նաև քաղաքական ուժ եք ներկայացնում, Ծառուկյան դաշինքը, Գագիկ Ծառուկյանը ցիտերնակաբերդում հայտարարեց, որ եթե կոալիցիա չեն կազմում, բնականաբար ընդդիմադիր են, դուք ընդդիմադիր կեցվածք ինչպես եք պատկերացնում ձեր ու նաև եթե կրթական հարցերում է ընդդիմանալ գործող կառավարության։ Գիտեք ինչ, ես ներկայացնեմ ծրագրերին, որ հետագայում այս նոր ընդդիմադիր ժողովը մեր ժողովրդի գիտակցության մեջ է, պատգամավորների գիտակցության մեջ է, կարծրատիպերը մի քիչ փոխվեն, դե բոլորը ընկալենք, որ ընդդիմությունը դա քաղաքական հիստերիա չի։ Ես էլի գտնում եմ, որ մեր դաշինքը ընդդիմադիր դաշինք է, բայց դա կառուցողական ընդդիմություն է։ Պետք է Հայաստանի կառուցողական ընդդիմություն է, պետք է ընդհանրապես յուրաքանչյուր երկրի դեստրուկտիվ ընդդիմություն հարկավոր չէ։ Հիմա մենք ունենք այդպիսի ընդդիմություն, որ դեստրուկտիվ ու նաև դուք բնորոշումը տվեցիք։ Ես չեմ ուզում խոսել այդ մասին, մենք ունենք, ես մեր դաշինքի համար եմ խոսում, ես գտնում եմ, որ այս դաշինքը կառուցողական ընդդիմություն է, որի նպատակները ուժը միտված են նրան, որպեսզի Հայաստանը ձևավորվի կայուն միջին խաղ, որպեսզի առաջինը կարգի արտագաղ, ինչը վերաբերվում է կրթության ոլորտին և այլն, որպեսզի լավագույն երիտասարդները չլքեին երկիրը։ Մենք ունենք շատ մեծ պոտենցիալ, որ այդ մի հարցում ես կարող եմ հաստատ խոսել, բայց որոնք եթե ոչ ամեն առաջինի, ամեն երկրորդի միտքը Հայաստանից դուրս ապրել և աշխատել։ Շատ լավ, ունեք արդեն օրենսդրական նախագիծ, որ մտածում եք իրականացնեք, առաջարկեք։ Ունեմ, երևի հիմա չբարձրաց այն է, թող հետո դա ավելի ճիշտ ու բարձր արդյունքներից չի։ Իհարկե, իհարկե, ամեն ինչ ես թվում է ժամանակին։